Սերգո Պարապետյանի որպես գյուղնախարար աշխատելու տարիներից ինչ ծառայություններ ունեցել աճիցը։ Մինչ ձեր հարցին պատասխանելը, ես կարծում եմ, որ դատականության ընթացքում մեզ նույն յուրաքանչյուրը իր կարծիքն է հայտնում, ու թույլ տվեք, որպեսզի ես էլ իմ կարծիքը հայտնեմ։ Իսկ Սերգո Կարապետյանի հետ մենք ունեցել ենք զուտ աշխատանքային հարաբերություն։ Ասած, տեղական ժամանակ սույն իրական գործով իրականացվում է դատական պետություն, նաև միանտարում է հավանաբար ծանոթացել եք նաև գրական գործի փաստաթղթային տարբերակին, նաև կարող է չէ ծանոթացել փաստաթղթերի հետ եք քննարկել, բայց այնուամենայնիվ հնարավոր է դատական քննության գործընթացում կամ գրական գործի նյութերի ուսումնասիրման ընթացքում կոնկրետ 2015 թվականի գարնան գովազդի տեսական ապանքների աշխատանքների համար մարջերի գնելով դիզելային վառելիքի ձեռբերման նպատակով հետականաջակցության ծրագրի իրականացման, հաղթող տեխնացուի ընդունության կամ այլ մանրամասներ հիշել եք թե ոչ։ Ես ինչ վերհիշել եմ նախաքննության ընթացքում մանրամասը ներկայացրել եմ։ Ասաց, դուք կարող եք մեզ հայտնել արդյոք այդ ծրագրի հետ կապված կոնկրետ հանձնարարություն Սերգո Կարապետյանին տվել եք, հատկապես ընտրության մասնակից ՍՊ-ի վերաբերյալ։ Ոչ, ես Սերգո Կարապետյանին շատ հստակ ասել եմ, որ ծրագրի իրականացումը պետք է լինի ժամանակին և որակով։ Ուրիշ որևէ ցուցում ես նրան չեմ տվել։ Կարող եք վերհիշել Կոնստանտին Սերգո Կարապետյանը ձեզ այդ ծրագրի շուրջ զեկուցելիս, որևէ կերպ ձեզ հայտնել, որ նաև ֆլեշ ընկերությունն է ցանկություն հայտնել նշված ծրագրի մասնակցել։ Ոչ, նա ինձ ասել է հետևյալը, որքանով հիշում եմ, որ ում վստահել ծրագրի իրականացում։ Ես նրան նույնն եմ ասել, ասել եմ, որ ծրագիրը պետք է իրականացվի ժամանակին և որակով։ Կամ նրան։ Հարցում իսկ Պանսարսին կարա հիշեք, որ ներկայացրած լինի քննարկումները, ցածը, բարձը, ներկայացնի, որ կոնկրետ ընկերությունները ավելի ցածր են ներկայացրել, կոնկրետ ընկերությունները ավելի բարձր են ներկայացրել, նման քննարկում ձեր հետ ունեցել եք։ Ոչ։ Պանսարսին, դուք ճիշտ ձեր խոսքում ձեր դիրքորոշումը հայտնեցիք Սերգո Կարապետյանի կողմից ձեզ ձեռնարկելու վերաբերյալ, նաև նշեցիք, որ բոլորի բազե մի քանի ցուցմունքների հետո այդ մեղադրանքի կողմին, եթե արդյունավետ բարձրանանք, ինչով է պայմանավորված ձեր բոլորին էլ բարձր արտահայտությունը, հատկապես ինչու են նշված հարցը ձեզ տալիս, պարոն Սարգսյան, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Սերգո Կարապետյանը իր ցուցմունքներով ասել է, որ երբ որ ձեզ զրկուցել են, դուք ասել եք տվեք թող բարձրը անի, վերջինիս բարել ունեցի։ Այն նշված հանգամանքը նշում եք բոլորին հայտնեք, խնդրեմ բարձրանանք, դուք որևէ տեղեկություն ունեք, թե դա ձեր ենթադրությունն է կամ բարձր։ Ոչ, դա իմ ենթադրությունը չի, դա դատական քննության ընթացքն է, երբ որ այն ընկերությունները, ովքեր մասնակցելու ցանկություն են հայտնել, այս ամբիոնից ասում էին, որ իրենք ի վիճակի չեն 2 ամսվա ընթացքում 17,000 տոննա դիզվառելիք ներգրել Հայաստանի Հանրապետություն ու նաև վերաբաշխել ամբողջ հանրապետությունով։ Որևէ մեկը այստեղ քննվածներից չի ասել, որ ինքը վիճակի է դա անում։ Դա բավարար չէ արդյոք, որ ես այդպիսի եզրակացության գա։ Ասաց, երբ եթե վերջին հարցը կապված, նշված հանգամանքները Սերգո Կարապետյանի կողմից ներկայացնում, դուք նշեցիք, որ ունեցել եք աշխատանքային ձեր մեջ եթե թշնամական ոչ բայացական հարաբերություններ եղել են պարոն Կարապետյան, քննության ընթացքում դրդասությունները որպես ապացույց քաղաքական քննության ընթացքում չեն հետազոտվել, եւ այժմ ձեր դատանը դրդասությունների հետազոտման փուլն է, մենք պարտավոր ենք տարբեր այն հանգամանքները, որոնք հրավերանքի կողմի կարծիքով իրական նշանակություն ունեն։ Սերգո Կարապետյանի որպես գյուղնախարար աշխատելու տարիներից ինչ ծրագրեր եք ունեցել աճի։ Մինչ ձեր հարցին պատասխանելը, ես կարծում եմ, որ
դատականության ընթացքում մեզ նույն յուրաքանչյուրը իր կարծիքն է հայտնել, այդ թույլ տվեք, որպեսզի ես էլ իմ կարծիքը հայտնեմ։ Իսկ Սերգո Կարապետյանի հետ մենք ունեցել ենք զուտ աշխատանքային հարաբերություն։ Ասած, տեղական ժամանակ սույնք իրական գործով իրականացվում է դատական պետություն, նաև միանտարում է հավանաբար ծանոթացել եք նաև իրական գործի փաստաթղթային տարբերակին, նաև կարող է չէ ծանոթացել փաստաթղթերի հետ է քննարկել, բայց այնուամենայնիվ հնարավոր է դատական քննության գործընթացում կամ իրական գործի նյութերի ուսումնասիրման ընթացքում կոնկրետ 2015 թվականի գարնան գովազդի տեսական ապանքների աշխատանքների համար մատչելի գնելով դիզելային վառելիքի ձեռբերման նպատակով պետական աջակցության ծրագրի իրականացման, հաղթող տեխնացուի ընդունության կամ այլ մանրամասները հիշել եք թե ոչ։ Ես ինչ վերհիշել եմ նախաքննության ընթացքում մանրամասը ներկայացրել եմ։ Ասացեք, դուք կարող եք մեզ հայտնել արդյոք այդ ծրագրի հետ կապված կոնկրետ հանձնարարություն Սերգո Կարապետյանին տվել եք, հատկապես ընտրության մասնակից ՍՊ-ի վերաբերյալ։ Ոչ, ես Սերգո Կարապետյանին շատ հստակ ասել եմ, որ ծրագրի իրականացումը պետք է լինի ժամանակին և որակով։ Ուրիշ որևէ ցուցում ես նրան չեմ տվել։ Կարող եք վերջերս ասացնել, Սերգո Կարապետյանը ձեզ այդ ծրագրի շուրջ զեկուցելիս որևէ կերպ ձեզ հայտնել, որ նաև ֆլեշ ընկերությունն է ցանկություն հայտնել նշված ծրագրի մասնակցել։ Ոչ, նա ինձ ասել է հետևյալը, որքանով հիշում եմ, որ ում վստահել ծրագրի իրականացում։ Ես նրան նույնն եմ ասել։ Ասել եմ, որ ծրագիրը պետք է իրականացվի ժամանակին և որակով։ Կամ նրան։ Բացում իսկ պանսարսին կավա հիշեք, որ ներկայացրած լինի կնարաճակները, ցածր, բարձր, ներկայացնի, որ կոնկրետ ընկերություններ ավելի ցածր են ներկայացրել, կոնկրետ ընկերություններ ավելի բարձր են ներկայացրել, նման քննարկում ձերը ունեցել եք։ Ոչ։ Պանսարսին, դուք ճիշտ եք ձեր խոսքում ձեր դիրքորոշումը հայտնեցիք Սերգո Կարապետյանի կողմից ձեզ ձեռնարկելու վերաբերյալ, նաև նշեցիք, որ բոլորի պարզ է մի քանի ցուցմունքների հետո այդ մեղադրանքի կողմին, եթե արդյունավետ պարզաբանեք, ինչով է պայմանավորված ձեր բոլորին էլ պարզ արտահայտությունը, հատկապես ինչու են նշված հարցը ձեզ տալիս, պարոն Սարգսյան, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Սերգո Կարապետյանը իր ցուցմունքներով ասել է, որ երբ որ ձեզ զրկուցել են, դուք ասել եք տվեք թող բարսեղը այն վերջինիս բարել ունեցում։ Այն նշված հանգամանքը նշում եք բոլորին հայտնի եք, խնդրեմ պարզաբանեք, դուք որևէ տեղեկություն ունեք, թե դա ձեր ենթադրությունն է կամ բարձր։ Ոչ, դա իմ ենթադրությունը չի, դա դատական քննության ընթացքն է, երբ որ այն ընկերությունները, ովքեր մասնակցելու ցանկություն են հայտնել, այս ամբիոնից ասում էին, որ իրենք ի վիճակի չեն 2 ամսվա ընթացքում 17,000 տոննա դիզվառելիք ներգրել Հայաստանի Հանրապետություն ու նաև վերաբաշխել ամբողջ Հանրապետությունը։ Որևէ մեկը այստեղ քննվածներից չի ասել, որ ինքը ի վիճակի է դա անում։ Դա բավարար չէ արդյոք, որ ես այդպիսի եզրակացության եմ։ Ասաց, երբ եթե վերջին հարցը կապված, նշված հանգամանքներ Սերգո Կարապետյանի կողմից ներկայացնում, դուք նշեցիք, որ ունեցել եք աշխատանքային հարաբերություններ, ձեր մեջ եթե դա շնամական ոչ բայրացման հարաբերություններ եղել են պարոն Կարապետյան։ Ոչ։ Այդ ուղղակի ցանկանում, եթե պատճառաբանություն կարող եք ներկայացնել, ձեր կարծիքով ինչու է պարոն Կարապետյանի կողմից ներկայացնում նման կերպ, հատկապես եթե դուք նման հասարակության վերջինս չեք գրել և շնամական հարաբերությունները կամ ոչ վայրասնան դա էլ է պարգվել դատականության ընթացքում, այստեղ նստած գյուղ նախարարության վարպության նախկին պետը ասել է, թե Սերգո Կարապետյանը իրեն ինչ է ասել։ Ես չեմ ուզում ուրիշ վկայություններ բերել, ես բերում եմ միայն այն վկայությունը, որը հնչել է դատական նիստի ընթացքում։ Եթե տեղյակ չեք,
կարող եմ կրկնել, բայց վստահ եմ, որ կերեք։